Այո։ Մի հատ ես նկարեմ ոստիկանների պահանջը։ Այս պահին Պուշկինի դպրոցում սպասվում է միջոցառում, որտեղ ելույթ է ունենալու նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի դուստրը։ Դրա համար այս պահին ոստիկանները այստեղ են, մաքրել են տալիս այս մայթը, որը որ նախատեսված է աշխատողների, ծնողների հարմարության համար։ Իմ մեքենան ստեղ կայանել է, ինձ խլում են հիմա միջոցառումից, որպեսզի ճանապարհը բացեն, որ Ալեն Սիմոնյանը գա ստեղ կանգնի ու գա մասնակցի միջոցառմանը։ Էս այն մարդիկ են, որոնք կոչ էին անում քշել հեծանիվով, որոնք չէին օգտագործում ոչ մի իրանց պետական ռեսուրսները, այսօր իր երեխու հանդեսին ինքը չի կարա ոտով գա, մտնի, ինքը պիտի ճանապարհ բացի, մայթ փակի, որ այս ամեն ինչը լինի։ Հիմա իմ ավտոն էվակուատոր են կանչում, որ տանեն։ Ես հրաժարվում եմ ավելին։ Ալեն Սիմոնյան, լսում ես։ Երեխուդ հանդեսը ես չեմ անցկացնի, եթե իմ ավտոն մի տեղ գնաց։ Եղավ։ Հաջողություն փոխանցեք Ալեն Սիմոնյանին։